Մեր Տեր Հիսուս Քրիստոսին շնորհակալ ենք մեր Աստծուց ամեն բաների համար, որովհետև ինքը ամեն բան արել է եւ ոչ մի պակաս բան չի թողնել մեզ համար, եւ այսօր էլ խոսում է մեր սրտերի հետ, խոսում է մեր բժշկության համար, մեր ապաշխարության համար, մեր փրկության համար, ինչպես ենք մենք նայում ավետարանին, եղբայրները, որ խոսում էին ավետարանի, որ մեկ ավետարան կա Հիսուս Քրիստոսի բերանից դուրս եկած խոսքը, ճշմարտությունը, որով պետք է աշխարհը դատվի, ինչպես ենք մենք նայում այդ ավետարանին, օրինակ անհավատ մարդիկ գիտեք ինչպես են նայում, անհավատ մարդկանց համար կարդամ առաջի Կորինթացիների թուղթ առաջի գլխի 18 համարը, Քանզի խաչի քարոզությունը կորսվածներուն հիմարություն է, բայց մեզի փրկվածներուս Աստծո զորությունն է։ Անհավատ մարդու համար, որը Աստծուն չի հանդիպել եւ չունի իր մեջ աստվածային հավատքը, դա իր համար հիմարություն է։ Ասում է, հա հավատացիր Հիսուսին եւ քո մեղքերը ջնջվեցին։ Մեկը մեռավ բոլոր մարդկանց մեղքերի համար, ոնց է Հիսուսի արյունը ջնջում մարդկանց մեղքերը, իրանց համար հիմարություն է, բայց մեզի համար դա Աստծո զորությունն է, ավետարանը, որով պետք է դատվի ամբողջ աշխարհը, հիշում եք անցյալ անգամ մի համար հիշեցինք, որ Տեր Հիսուսը ասեց, այն խոսքը, որ ես ձեզ խոսեցի, այդ խոսքը ձեզ վերջի օրը պետք է դատի, եւ ով որ խոսքից դուրս լինի ինքը դատվելու է։ Մի համար էլ ես էլի որպես լրացում, ուզում եմ լրացնել, շարունակել եւ հիշեցնել Հռոմեացիների 2-րդ գլխի 16-րդ համար, ինչպես ասում. Այն օրը, երբ Աստված մարդոց ծածուկ բաները դատե Հիսուս Քրիստոսի ձեռքով իմ քարոզած ավետարանիս համեմատ։ Իհարկե հասկանում ենք, որ այդ ավետարանը Պողոս առաքյալը իր որ ասում, այսինքն Հիսուս Քրիստոսից առաջ Գաղատացիների մեջ ասում է այն ավետարանը, որ հայտնությունով ես Տիրոջից առ, այսինքն Քրիստոսի ավետարանը, այդ ավետարանի համեմատ է լինելու այդ դատաստանը։ Հիմա ժողովուրդ ջան, փոքր բան է Հիսուս Քրիստոսի խոսքը։ Փոքր բան է այս ավետարանը, որ անհավատ մարդու համար դա հիմարություն է, դա դատելու է իրան, այդ մարդուն դատելու է Աստծո խոսքը, ավետարանը, ինչպես ասում է, այդպես է լինելու, ոչ մեկ չի կարողանալու այդ դատաստանից խուսափել, ոչ մեկ չի կարողանալու Աստծո խոսքը ծռել, խնդրել, որ Աստված փոխի իր խոսքը, չի փոխվելու իր խոսքը, ոնց Աստված ասել այդպես դատվելու է մարդը, իր խոսքը հավիտյան հաստատ է, անփոփոխ է, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց Աստծո խոսքից մի նշան չի անցնելու, դրա համար մեզ համար շատ թանկ է ավետարանը, մեզ համար ամեն մի խոսքը շատ թանկ է, ամեն մի խոսքը ունի իր նշանակությունը, իր զորությունը եւ կարեւորությունը, Աստված, կատարյալ Աստված է եւ ոչ մի ավելնորդ բան չկա գրված ավետարանում, չկա մի բան, որ ասենք, սա ինչի Աստված գրե, թող չգրեր, Աստված կատարյալ Աստված է, ամեն մի կետը, ամեն մի բառը իր նշանակությունն ունի եւ եթե հիշում եք, ես ուղղակի ուզում եմ մի փոքր շարունակել, որպեսզի թեման ամփոփվի, կիսատ չմնա, անցյալ անգամ, որ զրուցվեց մի խոսքի վերաբերյալ ուղղակի, ավետարանի խոսքի վերաբերյալ, Տեր Հիսուսը ասեց, եթե դուք ներեք մարդոնց իրենց հանցանքները, ձեր երկնավոր Հայրն էլ ձեզ կների, եթե դուք չներեք մարդկանց իրենց հանցանքները, ձեր երկնավոր Հայրն էլ ձեզ չի ների, սա Տեր Հիսուսն է ասել, սա ավետարանն է, սա ավետարանի խոսքն է, այս խոսքը դատելու է աշխարհի բոլոր մարդկանց, ես ու դու էլ պետք է կանգնենք Աստծո առաջ եւ եթե այս խոսքի մեջ մենք բռնվելու լինենք, մենք մեղադրվելու ենք։ Եվ Աստծո նպատակը ո՞րն է, որ այսօր մենք ապաշխարենք,
Այսինքն ինչ որ ավետարանի համեմատ չի, ես նայեմ, իմ կյանքում այս հարցը ավետարանի համեմատ չի։ Սա պետք է լուծվի իմ մեջ։ Իմ ապաշխարությունը դա է։ Ես զղջամ, խոստովանեմ, աղոթեմ այդ ուղղությամբ, քայլ անեմ այդ ուղղությամբ, ես հասկանամ, որ այս հարցը պետք է լուծվի իմ կյանքում։ Ինչպես է Աստված մեզ ներում, ինչպես է ներումը Աստծո կողմից եւ ինչպես է Աստծո խոսքը, ես տենց բանավոր ասեցի անցյալ անգամ, բայց ուզում եմ կարդամ, որ ավելի մեզ համար տպավորիչ եւ հաստատուն լինի, որ Աստծո խոսքը ինչպես է ասում։ Թուղթ Եփեսացիների 4-րդ գլխի 32 համարն են կարդում. «Եվ իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզի»։ Ինչպես մենք պետք է ներենք, Աստված ինչպես է պատվիրում ներել, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզի։ Նույն միտքը, նույն համարը գրված է Կողոսացիների թղթի 3-րդ գլխի 13 համարը, այսպես ասում. «Իրարու համբերելով եւ իրարու ներելով, եթե մեկը մեկուն դեմ տրտունջը ունենա, ինչպես Քրիստոս ձեզի ներեց, նույնպես ալ դուք»։ Ինչպես Քրիստոս ձեզի ներեց, նույնպես ալ դուք։ Սովորենք, ժողովուրդ ջան, սովորենք Աստծո խոսքից, սովորենք ավետարանից, ինչպես պետք է լինի դա իմ կյանքում, որ այդ օրը, երբ որ գա, ամենքս կանգնելու ենք Աստծո առաջ, պատկերացնում եք, կանգնում ես Աստծո առաջ եւ չլուծված հարցեր ունես, կանգնում ես Աստծո առաջ եւ Աստծո խոսքը գալիս է եւ քեզ հանդիմանում ասում է, այս բանը, ինչ սարսափելի է, այսօր շատ լավ է, որ վերջի օրը չի, լավ չի, որ վերջի օրը չի, պատկերացնում եք, այսօր լիներ վերջի օրը եւ ես դեռ պատրաստ չեմ, բայց Աստված տա, որ մենք բոլորս այդ վերջի օրվանը պատրաստ լինենք։ Ես որոշ նաև օրինակներ եմ ուզում ասել, որտեվ այդ օրինակները մեզ ավելի տպավորիչ են։ Մենք չենք ճանաչում ում մասին է խոսքը գնում, դա ես կարամ լինեմ եւ հետաքրքիր է, որ նմանատիպ օրինակներ մեկի կյանքում լինում է, բայց շատ-շատերի կյանքում ասում է, այո, ես այդ վիճակ ունեմ։ Մի հոգի ասում է, ես չեմ ուզում այս անձնավորությունը մեր հետ գա, ասում եմ, ինչի, պարզ ասեց, ասում է, 2 տարի առաջ իմ եղբայրս մահացել էր, ինքը ինձ չցավակցեց։ Ասում եմ, 2 տարի պահել է մարդը սրտի մեջ, որ այդ անձնավորությունը իրան չի ցավակցել։ Ասում եմ, բա երկնքի արքայությունը, աստվածային կյանքը, Աստծո հետ ապրելը, դա դրա մեջ մտնում է, դա դրա մեջ մտնում է, չի մտնում, չէ։ Դա մարդկային կյանքն է, չէ։ Իմ հարազատս մահացել է, ինձ չի ցավակցել։ Տենց մի դեպք եղավ էս վերջերս, որ այդ անձնավորության հետ շատ մտերիմ էի, տենց պարզ, տենց ուղակի իր մաման տենց ապաշխարեց, խոստովանեց, զղջաց, Հիսուս Քրիստոսին ընդունել է, տենց նայում ենք պատրաստ է գնալու տարիքը, հիվանդությունը, նենց անկողնու մեջ պատրաստ, դե մոտիկ ընկերս ասում եմ, մաման չի գնում, մի բան կա, մի հատ արգելք կա, չի գնում մաման, կանգնած իրանց բակում խոսում ենք, դե մտերիմ եմ, թույլ եմ տալիս ինձ հետ, ուրիշ ինչ թույլ չես կարող այդ հարցը տալ, ասում եմ, մաման չի գնում, մի հարց կա, ասում եմ, լսի հարևանի հետ հաշտ չի, ասում եմ, բա ուր ենք ասում պատրաստ չի գնում, բա ասում է 15 տարի առաջ, ասում է, երբ որ պապան մահացավ, բոլորը եկան ցավակցեցին, այդ հարևանի կինը չեկավ իրանց ցավակցելու ու 15 տարի ինքը տենց բան է, ասում եմ, Տերը ինչքան բարի է, ինչ լավն է մեր Աստված, էլի, մամային չի տանում, ոնց տանի, կանգնելու է հիմա Աստծո առաջ եւ այդ Աստծո խոսքը
գալու է հայտնվի, եթե դուք մարդկանց չներեք ձեր հանձանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ չի ներելու։ Նույն օրը գնում է հարևանին, ասում է արի մամային տես, մի հատ այդ հարցը ձեր մեջ լուծվի, նույն օրը այդ հարցը լուծվում է, հաջորդ օրը Տերը վերցնում է իր մամային, որտեվ այդ մի հարցն էր, այդ մի հարցը։ Հիմա մեր աչքին կարող է դա փոքր բան երևա։ Հենց ասում ենք դե լավ, հա, հիմա մեկի հետ մի քիչ խռով է։ Բայց դա շատ կարևոր հարց է։ Դա շատ կարևոր հարց է։ Ինչ լավն է մեր Աստվածը, չի մարդուն են անկողնու մեջ հիվանդ 4-րդ աստիճանի ռակ 80 քանի տարեկան նենց բոլորը գիտեն ասում են ինչի՞ չի մահանում դի բոլոր օրենքների համեմատ մահանա բժշկական հիվանդության տարիքի եւ այլն բայց հաց չի ուտում եւ այլն քանի օր չի մահանում ոնց Տերը վերցնի սիրում է այդ հոգուն չի վերցնում հոգին հարևանի հետ վերջի հարցն էր, վերջի հարցը պիտի լուծվեր իր կյանքում։ Հաշտվելն ու գնալը մեկ եղավ։ Մեկ լինում է եղբայրները գնում են հիվանդին այցելելու, խոստովանություն ա լինում, ինչ որ տենց այդ վերջի հարցերն ա լինում, այդ վերջի հարցերը լուծվելուց հետո այդ հիվանդը արդեն հոգին ավանդում, ասում են եկան աղոթեցին մեռավ կամ մենք չենք աղոթում, որ մեռնի, մենք աղոթում ենք, որ մարդու կյանքում լուծվի իր հարցերը, մարդը Աստծո առաջ է կանգնելու, ժողովուրդ ջան, դրանից կարևոր բան կա, օրինակ կարևոր չի, գիտես քանի տարեկան ես, ուսում առած ես, տառաճանանց չես, որ ազգից ես, որ լեզվից ես, կին ես, տղամարդ ես, հարուստ ես, աղքատ ես, առողջ ես, հիվանդ ես, դրանք երկրավոր հարցեր են, երկրավոր բաներ չասեցի ես, ինչ որ ասեցի երկրավոր է, չէ, բայց երկնայինն է կարևոր, մարդը կանգնում է Աստծո առաջ և իրա առաջ բացվում է հավիտենությունը, հավիտենական կյանք և հավիտենական կորուստ, այդ երկուսն է, մի եղբայր այսպես տարիներ առաջ, որ ասեց իմ մեջ շատ է տպավորվել, որ մարդը երկրի վրա ապրելը իրա պատրաստությունն է մահվանը, մարդը պատրաստվում է մեռնելու, սա է երկրի վրա ապրելու նպատակը, մեռնել, այսինքն հոգևոր իմաստով հասնել Աստծո ուզած վիճակին, որ պետք է Աստծո առաջ ես կանգնեմ, և մի եղբայր էլ բացատրում էր, որ այս երկրավոր կյանքը կյանք չի, սա դեպի մահ է մարդը գնում, չէ, օրինակ հիմա ամեն օրը, որ անցնում է, ամեն տարին, որ անցնում է, ես իմ մահվանն եմ մոտենում, չէ, իմ կյանքին մարմնավոր ֆիզիկապես առումով, եթե ես պիտի վերցնենք ապրեմ 80 տարի, 60 տարեկանում 20 է մնացել, 65-ում 15, 70-ում 10, քանի ապրում եմ, այնքան գնում եմ իմ վերջի օրվանը, դրա համար բացատրում էր, որ կյանք ես երկրավոր ապրելով չի, կյանքը Հիսուսն է, ես քանի գնում եմ պետք է իրան մոտենամ, կյանքի մեջ առաջ գնամ, և հոգևոր առումով, այո, քանի ես ապրում եմ երկրի վրա, ես մոտենում եմ Աստծուն, եթե ապաշխարում եմ, եթե ավետարանը իմ համար թանկ է, ժողովուրդ ջան, ավետարանը իմ համար այնքան թանկ պետք է լինի, մարդիկ ասում են, ախր դիմացինը սխալ է, այո, դիմացինը սխալ է, բայց պետք է իրան ներես, ես ինչքան սխալ էի, որ Աստված ինձ ներես, դա Աստվածային կյանքն է, Աստված մեզանից չի պահանջում իրա կյանքից դուրս բան, այսինքն Աստված այդպիսինը չի, ու ինձանից պահանջում է, որ ես այդպես անեմ, ոչ, Աստված ինչպիսինն է, այդպես է ինքը պահանջում, եթե Աստված մեզ չներեր, երբ որ մենք մեղավոր էինք, ու մեզ պահանջեր ասեր դուք պիտի ներեք բոլոր մարդկանց, մենք ասենք Աստված արդարացի չի, ինքը չի ներում, մեզ ասում է ների, այդպես շատ լինում է, չէ, ասում են, այս մարդը տենց չի ապրում, բայց մեզ ասում է, սենց պետք է ապրեք, դա չի ընդունվում մարդկանց կողմից, և Աստծու կողմից էլ անարդարություն կլիներ, բայց Աստված այդպիսինը չի,
Աստված, որ ասում է սիրեք, ինքը նախ սիրեց։ Աստված, որ ասում է ներեք, ինքը ներեց։ Որ Աստված ասում է մի գողացեք, ինքը կյանք տվող է, գողը սատանան է։ Եթե Աստված ասում է սուտ մի խոսացեք, ինքը անսուտն Աստված է, այդպես է գրված։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ Աստված մեզ կանչել է իր կյանքով ապրելու եւ իր կյանքից է դա բխում։ Եվ եթե իմ մեջ այդ պատվիրանքները խոսքը չի կատարվում, նշանակում է ես իր կյանքի մեջ չեմ։ Ես իր կյանքի մեջ չեմ։ Եթե մենք կարդում ենք ինչպես Քրիստոս մեզ ներեց, պատկերացնում եք Աստված անընդհատ հիշեցներ Պետրոսին, դու ինձ ուրացել ես, դու ինձ ուրացել ես, դու ինչ մարդ ես, դու ուրացար, բայց ոչ մի անգամ Պետրոսը մտածեց, որ աշակերտներին Տերը կանչում է, իրան չի վերաբերվում։ Մի եղբայր ասում էր ամենակարևոր եւ կարճ քարոզը եւ Պետրոսին Տերը ասեց գնա իմ աշակերտներին եւ Պետրոսին, որ Պետրոսը չմտածի, որ ինքը ուրացել է, դա իրան չի վերաբերվում։ Տերը ասեց եւ Պետրոսին ասեք, որ գնան, ես հանդիպելու եմ իրանց հետ։ Թող Տերը մեզ օգնի։ Հիմա ժողովուրդ ջան, իրոք մենք որքանով ենք խորը հասկանում, գիտակցում, կանգնելու ենք Աստծո առաջ, մեր ավակ եղբայրներից մեկը ասում էր հոգի ենք տալու, մենք պետք է իմանանք այդ օրը գալու է, ինչպես եմ ես ապրում, ինչպես եմ խոսում, վիրավորեցի մեկին անցա գնացի, նեղացրեցի անցա գնացի, մեկի հետ անհաշտ եմ անցա գնացի, բայց կանգնելու եմ Աստծո առաջ եւ եթե մարդկորեն եմ ասում, սա ես որ ասում եմ մարդկորեն եմ ասում, եթե դիմացինը ներելու բան չի, բայց Աստծո խաթր, այսպես ասած, Աստծո խոսքի այդ թանկ լինելու պատճառով ես մարդկորեն ասեմ, ախր ես դիմացինը սենց լրիվ ինձ թշնամի է, բայց Աստծուն սիրելով, Աստծո խոսքին, դա աստվածային կյանքն է, եւ երբ որ դու այդ որոշումը կայացնում ես, այդ ժամանակ Աստծո օգնությունը, Աստծո զորությունը, Աստծո ողորմությունը լինում է, երբ որ ես այդ որոշումը կայացնում եմ, մեր կողմը որոշում կայացնելը զորացնող Աստված է, թող Աստված մեզ օգնի, իրոք, որ մենք բոլորս պատրաստ լինենք Տիրոջը դիմավորելու, որ կարողանանք ինչպես հարսը եւ հոգին կսե եկուր Տեր, եթե ես Սուրբ Հոգով լեցված եմ եւ հարս եկեղեցու կարգավիճակ իմ մեջ ունեմ, արգելք չկա իմ մեջ, ես հենց հիմա կասեմ եկուր Տեր, հենց հիմա կասեմ, որտեվ հարսը եւ հոգին դա է ասում, եկուր Տեր, բայց եթե պատրաստ չեմ, ես ասում եմ Տեր, պատրաստիր ինձ, որ այդ օրվանը ես պատրաստ լինեմ, տա Աստված, որ բոլոր ներկա գտնվողներս, բոլորս, ովքեր լսում ենք, անխտիր պատրաստ լինենք այդ օրը։ Երկրավոր բաների մասին, երբ որ մենք մտածում ենք, երկնքից հեռանում ենք, դրա համար Աստծո խոսքը մեզ ասում է, եթե մեկը Քրիստոսի հետ հարություն առավ, թող վերի բաները մտածի, մենք չփոխենք վերի բաները երկրավորների հետ, շատ լինում Աստված թույլ է տալիս, ամենքիս կյանքում ստեղ կա մեկը դահլիճում գտնվող, որ որևէ մի անգամ իրան նեղացնող, սխալ վերաբերմունք կամ վշտացնող չի եղել, բոլորիս հետ եղել է, եւ Աստված, որ այդ բանը լինում է, մի հատ սենց քեզ ստուգի, ասա հիմա էսպես ստուգվեմ, կարողանում եմ սրտանց ներել, կարողանում եմ նենց այդ մարդուն իրոք նենց ներել, որ ես չհիշեմ եւ դա իմ սրտի մեջ նստվածք չլինի։ Այդ անձնավորությունը սխալ վարվեց իմ նկատմամբ, բայց ես ինչ կանեմ սխալ վերաբերվել Աստծո նկատմամբ։ Եվ վերջի համար ես հիշեցնեմ, չեմ ուզում երկարացնեմ, որտեղ սա այդ թեմայի ամփոփումն էր, բայց այս համարը ես նորից եմ ուզում հիշեցնել, որ սա խոսքն է, սա ավետարանի խոսքն է, սա Աստված ասել եւ սա ամփոփող է, այն ծառան, որին Տերը շատ շնորհում է, 1000-ը ներում է, ինքը 100-ը չի ներում, մյուսին, որը իրան էր պարտ, վերջում Տերը ինչ է ասում իրան, Մատթեոս ավետարանի 18-րդ գլխի 34-35 համարները,
Անոր Տերը բարկանալով դահիճներուն մատնեց զանիկա, մինչև որ բոլոր պարտքը վճարե, ուշադիր լինենք, այնպես իմ երկնավոր հայրս, պիտի ինե ձեզի, եթե ձեր սրտերեն չներեք ամեն մեկըդ իր եղբոր հանցանքը։ Աստված չանի մեզանից մեկը այտենց չներած, չլուծված կանգնի Աստծո առաջ, այս խոսքը գալու է եւ այդ իրան հանդիմանի եւ դատի։ Թող Աստված մեզ օգնի այսօր ապաշխարության օրա, այսօր մենք վայելում ենք Աստծո սերը եւ Աստծո շնորհքը եւ դա ոչ թե զգացմունքային առումով եմ ասում, որ մենք վայելում ենք, այլ Աստծո շնորհքը հիմա գործում է մեր կյանքում, այսինքն ինձ կա հնարավորություն այդ շնորհքից օգտվելու։ Որն է այդ շնորհքը։ Հիսուս ինչ որ արեց, նույնը կատարվի իմ կյանքում։ Հիսուսը խաչի վրա իրան խաչողներին ասեց հայր, ներիր, չեն հասկանում ինչ են անում։ Ուզում եմ այդ շնորհքից օգտվել։ Հիսուս Քրիստոսի շնորհքի տակ ուզում եմ լինել, ուզում եմ իր արածից օգտվել։ Դե եկեք մենք էլ ով ունենք ստեղ ամեն մեկս չենք ներել, մտածում ենք 5 տարի առաջ, 10 տարի առաջ, այս դեպքը եղավ, այս բանը եղավ, ով չի ներել, եկեք այս հարցը լուծվի մեր մեջ, եկեք ապաշխարենք, եկեք մենք ավետարանին գանք ավետարանի ճշմարտությանը, շտկվենք, ուղղվենք ավետարանի համեմատ և պատրաստվենք մեր Տիրոջը դիմավորելու, եկեք կանգնենք աղոթքի։